Ова. Ավական մարզամներին հետ հիմա կոնկրետես մարտիկ չեն թողում, որ իրենք բարձրանան ավական միջանը։ Այս մարտիկ դեմքերը ֆիքս է։ Հակասական հագուստով ուժային տարբերակով չեն թողում բարձրանալ։ Լրացվա միջոցներին կտակ անցնենք։ Դուք այս քայլով որպես ոստիկանության աշխատակից փաստում եք, որ ոստիկանությունը քաղաքականացված է։ Դուք հայերեն խոսել գիտեք, մենք ձեզ հարց ենք տալիս, որ պատասխանեք։ Բացել եմ ու՞ղ է։ Դուք բացեք ճամփեք։ Այս պահին խոչընդոտում են ավականում նիստը, թույլ չեն տալիս, որպեսզի ավականու անդամները բարձրանան նիստը տեղի ունենա։ Ոստիկաններն են խոչընդոտում։ Ինձ զարմանում է ինձ, որ պիտի իրանք միանշանակ, այլ կերպ չեմ կարող բնորոշել, որտեղ այլ բան չէր կարող լինել։ Ոստիկանությունը պետք է պահպանի կարգ ու կանոն ընդհակառակը, նրանք խանգարում են, խոչընդոտում են, որպեսզի վարդենիսում տեղի ունենա ավականում նիստը։ Մագիզներից մեկը նշեց, որ գրանց համատյաններում հասցրել էին արդեն գրանցումներ անել, ասորագրել։ Այո, այո, մենք բոլորս որ կարող են առանց ձեզ ավականի ստանալ։ Այո, մենք 14-ով գրանցվել են, գրանց համատյանում դրիվ գրանցված ենք, ու դրա համար հիմա ոստիկանությունը թույլ չի տալիս, որպեսզի մենք բարձրանանք քաղաքացիական պայմանագրի կուսակցության ավականու անդամները։ Ինչու՞ արա մենք վերևում կան, վերևում իրանք վերևում են, բայց չգիտեմ։ Արա Մելքոնյանը այնտեղ չէ, ոստիկանության աշխատակիցները նրան տարան։ Մենք մուտքը երբ որ մենք եկանք շենք, Մելքոնյան արամը հենց ի սկզբանե խոչընդոտեց։ Մեր անդամներից մեկին հրավիրում էր առանձին խոսակցության ռազմորկա, անկես լինեմ, չգիտեմ թե ինչի։ Իհարկե մենք համաձայն չէինք, մենք եկել ենք այստեղ ավականուն իստ, որպեսի տեղի ունենար, եւ այդպես հետո եկա ոստիկանապետը, ոստիկանապետը նույնպես խոչընդոտում է այս ամեն ինչին, զարմացած եմ ես, ուղղակի ապշած։ Պարոն Խաչատրյան, ձեզ փորձել եմ բերման ենթակերպի փոխվեց։ Ոչ մի բան։ Ինչ խոսեց, փոշմանեցին, չեն տանում։ Չէ՞ իմանում, չգիտեմ։ Իսկ պատճառաբանությունները չաս, չկա։ Չէ, չկա։ Պարոն Խաչատրյան, մի քիչ հարցնեմ, նախ Արամ Հարությունյանը հարցրեց, ապա կանանավորը, հիմա դուք եք ընդդիմության համայնքապետի հեքսանջը։ Փորձեցի ձեզ բերման ենթակերպ եւ ավականում Չեմ կարող այս բանին ասեմ, չգիտեմ, ես ոչի բանից տեղեկություն եմ եկել եմ, որ ավականում նիստին մասնակցել։ Դինամասին է, խոչընդոտում չէ, որպեսի… Իհարկե, իհարկե։ Վերջ, խոչընդոտում են ու վերջ։ Կարող է առանց ձեզ նիստ կայանալ եւ ընտրվել։ Իհարկե ոչ։ Ոչ։ Պարոն Մկրտչյան, ձեզ հետ ինչ-որ միջադեպ է եղել, պարոն Մելքոնյանն էլ ասաց, ոստիկանությունից էլ ասացին, որ առավոտյան միջադեպ է եղել, դա է պատճառը։ Ինչ միջադեպ է եղել։ Միջադեպ է կապված, հուսով եմ ստեղ կան ոստիկաններ, որոնք ակայն օրինակությունը, օրինականությունը եւ իրանք ականատես են եղել։ Ես ընդամենը մեր թմի հետ միասին գնել։ Այս միջադեպը ոչ հիմա է գնում։ Քեշում, բայց հիմա ավականն իսկ ներողություն, ուրեմն բացատրությունը իրավունք ունես։ Ինձ նիստ պետք է։ Երբ էլ վերջացնեմ, ժողովուրդ, թողեք հարցը տվեմ, պատասխանեմ։ Միրոպե։ Բացատրությունից կարաս հրաժարվես։ Բայց պիտի գնանք բաժան, այդ միջադեպի հետ կապված։ Հայցյան ջան, նիստից հետո կգնանք։ Միջադեպը դուք եք արել, ի՞նչ միջադեպ։ Չէ, դրանից առաջ։ Չէ, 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 միջադեպ չի եղել։ Չէ, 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 միջադեպ չի եղել։ Չէ, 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 միջադեպ չի եղել։ Բայց խաբած եմ, լսեք։ Հաղորդում են տալիս միջամդեպի հետ կապված ավականու անդամներից մեկը։ Հիմա դրա հետ կապված ուրա փաստաբանը։ Որ ավական, որ ուժից։ Ով է հաղորդում։ Փաստաբանը, փաստաբանը սա ձեզ կներկայացնի հետո։ Ես ուրեմն պարզաբանը միջա տեղի ունենում, էլի։ Ոստիկանապետը նոր վերջապես բաց ոստիկանապետը, հա, հա։